Սայեսեմ, Սայեսեմ հիմա, իմ մապագավորը շում են առաջին 1000 օրերը, ես արդեն 4 ամսական եմ, երբ ես սոված եմ, ինձ պետք է միայն իմ մայրիկը, մինչև դարնամ 6 ամսական, հետո ալբաներ էլ կուտեմ, բայց մայրիկը շարունակելու է ինձ կերակրել մինչև իմ 2 տարեկանը լրանալը. Ամեն ինչ որոշվում է հիմա, կարևոր է առաջին 1000 օրը.